Հայաստանի փոքրիկ երկիչներ երգչախումբը դեռ ոչ մի անգամ որևէ համերգային շրջագայությունից ձեռնունայն չի վերադարձել։ Անցած 20-ամյա ճանապարհին շատ անգամներ է նվաճել աշխարհի մեծագույն բեմերը հայ և օտարազգի հանդիսականի սրտերը։ Երգչախումբն ապրիլի վերջին շաբաթներից մինչև մայիսի 6-ը համերգներով շրջագայել է Վրաստանում ու Լատվիայում, մասնակցել նաև շվեդական թող ապագան երգի փառատոնին։ Կան երգչախմբեր, որ արդեն անուն ունեն աշխարհում, իրենք հրավիրում են այդ երգչախմբերին փառատոնի։ Ինքնանպատակ չեն հրավիրում, նախ միավորել ազգերին, տարբեր ազգերին երգով, ինչպես բոլոր երգչախմբային փառատոնները, իսկ երկրորդ, որպեսզի իրենք սովորելու բան ունեն, ինչպես իրենք են գտնում, չնայած շատ հայտնի երգչախումբ է։ Այսպիսի երկարատև շրջագայություն Հայաստանի փոքրիկ երգիչները դեռ չէին կատարել։ Նրանց համար դրսում ելույթ ունենալը նաև համեմատվելու լավ հնարավորություն է։ Շատ տպավորված եք այդ մեծ շրջագայությունից, քանի որ երևի թե այսպիսի հնարավորություն մենք էլ երբեք կյանքում չունենանք։ Շատ տպավորված եմ նաև այդ փառատոնի միջավայրից, որտեղ բոլոր երգչախմբերը փորձում էին մեկը մյուսի հետ ընկերանալ և ոչ մեկ չէր մտածում, որ ինքը ավելի լավն է և պետք է գոռոզանա։ Մաշտոց, Կոմիտաս, Շնորհալի, Երկանյան, ջազ, կատակերգեր, մեր փոքրիկ երգիչներն ինչպես միշտ ներկայացել են բազմավոճ ու բազմատեսակ երգերով։ Շվեդական փառատոնին ճանաչվելով լավագույն երգչախումբը, մեր երեխաները հնարավորություն են ստացել բացառիկ համերգով ներկայանալ Ստոկհոլմի ամենահեղինակավոր բեմերից մեկում։ Վրաստան-Լատվիա-Շվեդիա համերգային շրջագայությունն իրականացել է պետական հովանավորությամբ։ Հայաստանի փոքրիկ երգիչների մեծ համբավը տարեկան 4-5 հրավերների պատճառ է դառնում, բայց ֆինանսական խնդիրները երգչախմբին թույլ չեն տալիս ընդունել դրանք։ Մաեստրո Տիգրան Հեկեկյանը 2 ուրախ լուր ունի։ Ամռանը 40 օրով մեկնելու են Ճապոնիա, ֆինանսական ամբողջ ծախսը հոգալու է ճապոնական կողմը։ Նաիրա Փայկյան, Հայկ Զեյնալյան, Վրաբեր։